Ուրիշ աղջիկներից Լուսինեն տարբերվում է, որ շատ ջղային չէ, մեղմ է։ Երբ որ տխուր ենք լինում, սկսում եմ ես ուրախացնել։ Անիդոտները պատմում, ինչ որ մեկին կրկնօրինակում է և մենք էլ այդ ժամանակ ծիծաղում ենք։ Ես Լուսինեն կիսում եմ գաղտնիքները և համոզված եմ, թե պետք է կռվենք, բայց նա ոչինչ ոչ մեկին չի ասում։ Ու թե ես տեխնիկայի դարում, ընդհանրապես տեխնիկայի հետ կապ չունի, բապում շատ ասում լինել, ինքը շատ պարզ մաքուր ու ժպիտ միշտ իրա դեմքին է, եթե նիսկ անգամ իրա ջղայնացած է, ինքը միշտ ժպտում է։ Նա տաղջկա ընպես ուզում իրան նմավ են, տատին Սարևաննա, ապրատ միայնքը, բոբիկ ման չի գալի, միշտ ծանրված ալինում, կեղտոտ ճորը չի հագնում, ու կուլտուրական ախոսում։ Մեր բակից առաջում են, որ հանկարծ մենք չմիքս չաղանում ենք, գնում ենք արևել լինի, ծասկոցը փրում ենք և մարզանք ենք անում։ Մեկ, երկու, երեք, չորս։ Հիմնականում մենք շատ հեշտվարություններ ենք անում, բայց շատ ենք անում, որ նիհարենք։ Դժվար բաներ մեզ են ծանրաբեռնում, որ կմեծանանք հետո կանենք։ Ամենադժվարը փորի պրեսն է, քրտում ենք, շոգվում ենք։ Յոթ։ Ես 36, Լուսինը 38, հիմա ես դարել եմ 31, Լուսինը 35։ Մի օր Լուսինեն ուրեմն դպրոցից տուն է գալիս, ճանապարհին հանդիպում է երկու աղջիկ, բարի գնանք իրար հետ աղոտ կանենք, ու ինքը շատ մարդամոտ է, ասենք, կարող է գնար։ Եկա մամ, գիտես ինձ ասում են, արի գնանք աղոտ ենք իրար հետ, լավ կլինի։ Ասի ով, բա Եհովայի բկաները, բայ ասի, չգնաս հանգաս, լավ չի, ավելավա դու եկեղեցի գնաս։ Մոր Լուսինեից ինջանորը ես հասի Լուս Կիրակնորյան ինչ է, ինքը բացատրես Կիրակնորյան ինչ բան է, որոշեցի ես էլ գնար, ճիշտ վարքագից ես դու ձերկ բերում, սովրեսնով, որ պետք է մեծերին հարգել, չծիծաղել անցորդների վրա, կարող ես նաև այնտեղ լավ որ անցկացնել։ Սուրբ Աստվածածին Կիրակնորյա դպրոցը 10 տարուց ավելի գոյություն ունի, 3 տարեկանից նույնիսկ հաճախել են, և ես տեսել եմ, որ Աստվածաճանաչություն բոլորի մեջ կա, Աստվածասիրություն կա, բայց երբ որ Սուրբ գրքով դա սիրակվում են, արդեն ավետարանական ճշմարտություններ իրենց կյանքի օրինակ են դարձնում, տեսնում եմ, որ Աստված իրենց մեջ է և ավելի հեշտ են ապրում, ավելի ուրախ են ապրում, կյանքը ապրում են Աստծո տված սիրով։ Կիրակնորյան դասատուների տարբերություն չեն դնում, երեխեքի մեջ, բարի են, միշտ ժպտում են։ Դպրոցում խաղում ենք մենք դասի ժամանակ, երեխաներին ոչ միայն չոր ավետարանական ճշմարտությունն ենք տալիս, այլև ենթադրենք, խաղեր ենք խաղում, խաղերի միջոցով ենք իրենց սովորեցնում։ Օրինակ նախորդ անգամ խաղում էինք թագավորը և իր քաղաքի բնակիչները,
ամեն մարդ պիտի ասեր այն մեղքերը, որ գործել էր, առանց սուտ ասելու պիտի ասեր, եւ այն առաքինությունները, որ այդ շաբաթվա մեջ արել էր, եւ իրենցից մեկն էլ թագավորն էր, պիտի ընդուներ իր քաղաքը, ուզում էր այդպիսի մարդու վերցնել իր քաղաքը կամ չէ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ամեն մեկը իր կատարած բոլոր մեղքերն ասեց։ Թագավորը իր քաղաքում 30 աշակերտից ընտրեց ընդամենը 3-4։ Հետո հաջորդ շաբաթ ամեն մարդ ճանաց, ասինք նույն խաղը կրկնելու ենք։ Ամեն աշակերտ ճանաց, մեկն էլ Լուսինեն, որ իր առաքինությունները էլ ավելի շատացնի, որպեսզի այդ քաղաքում գնա, որտեղ թագավորն ասեց, որ իր քաղաքը շատ լավ քաղաք է, որտեղ պետք է ապրի, իսկ ապրեն բնակիչները, այս առաքինությունները պետք է ունենան։ Ես ամեն կիրակի քնում եմ ոչերքին պատարակին, նաև մենք կիրակի օրերը կիրակնորյա քնում ենք օգտագնացությա, և դե տարբեր սրբավայրերում ես երգում եմ պատարակի ժամանակ։ Հաշտական դպրոցում դասատուն վոկալի ասեց, կգաս ռիպսի մեվանք երգելու, գնացի կիրակի օրերը, փորձեր արեցին, հետո տես գնացի։ Շաբաթվա մեջ երկու անգամ ամեն օր գալիս էին ուշ ժամի, եկեղեցի, ցուրտեր էր լինում, մութել էր լինում տուն գնալուց, դժվարությունը էդ էր։ Ֆիզիկական դժվարությունից բացի նաև հոգեոր դժվարություններ ենք հաղթահարել, որովհետև պատարակը ինքան բարդ ա ու ծավալուն մեծերի համար երկելը, նույնիսկ շատերի համար շատ երկար ժամանակ ա պետք, մինչև այդ մարս են, բայց երեխեքի համար դրանք, ոնց ասում ենք, նենց ընդունում են առանց մեկնաբանելու, առանց մտածելու, ոնց մատուցվում է իրանք այդ ձևով, որպես ճշմարիտ այդ վերցնում են, ու Լուսին մոտ առանձնապես խնդիրներ չի եղել դրա հետ կապված։ Հանում եմ, որ վանք մտնելուց առաջ պետք է զգեստս հագնեմ, որ կանգնեմ մեծերի կողքը և երգեմ, ես ինձ տեղ մեծ եմ զգում։ Ես պատարակից այդքան լավ չէի հասկանում, ընկերանան ասում էի բացատրում էի։ Իր ակնությամբ հասկացա, ինչ է պատարակը, դա երկար աղոտք է Աստծու հետ։ Սկզբում, որ գնացի առաջին կիրակին, չեր հասկանում մարդիկ ինչու են կանգնում, ինչու են նստում, ես էլ, որ պտի երկեք պտի կանգնած մնայ, իրանց հետ նստում կանգնում էի։ Անընդհատ պատարակների ժամանակ իր մոտ հարցեր առաջանում, ինչի քահանան սենց արեց, ինչի ինչ-որ մեկը այսպես նստեց, ինչի կանգնեցին, ինչի ենք քարոզի ժամանակ այսպես անում, իր մոտ բոլորը հարցերը անտարբեր չի, իրան հետաքրքրում են հարցերը, ինքը ուզում է բավարարված լինի։
Ճիշտ է, իրան բացատրվել է մանկական լեզվով, ոնց ինքն իրան ընկալելի էր ու իրան հասու էր, բայց վերցրանից ոնց որ պետք էր ինքը։ Հաղորդության էլ է գնում, խոստովանության էլ է գնում, անկամ մանուկներին կարող են առանց խոստովանման վել հաղորդվել։ Ինքը պարտադիր առավոտյան ծոմապահում գնում է խոստովանման, նոր հաղորդություն է վերցնում։ Արդեն երկում էր ինքը եկեղեցում ու ես լավ էի զգում, որ աղջիկս եկեղեցում է, հանկարծ մի օր հարևանուհիս եկավ, ինքը ամեն պատարակ գնում է։ Եկավ, բա Լուսինեն չի երկում, նայում է ստեղ ընդեղ, պատարակը անցնում է։ Եկավ, հարցրեցի, ի՞նչ ես երկում։ Մամ, երկում եմ, ասեց, բայց ընդդեմ նայում եմ տենամ ով ինչ է անում, ոնց է երկում։ Ամեն կիրակի պարտաճանաչ ժամը 10-ին վերակենում, դե պրծեք, ինչ եմ անում, որ ես գնամ։ Շաբաթվա 4 օրը ինքն մա երաշտականում, նայց հետո կիրակնորյա, եկեղեցում երկելը, շատ քիչ ժամանակ ա ունենում ինքը խաղալու, կարող ա զգացում ա խիստ ծնող եմ ինչ որտեղ, որ չեմ թողում, բայց ուզում եմ, որ ինքը լավ մարդ դառնա, ու շատ ուրախ եմ, որ ուրիշ ճանապարհ չի ընտրի։ Երեխան փափուկ մումի նման է, ինչ որ վրան դաճես, այդ մնում է։ Ես կարծում եմ, ինչքան փոքր տարիքից երեխաները գան հոգևոր դպրոց, այնքան ավելի ճիշտ պիտի դաս սիրակն։ Այսինքն քրիստոնեությունը իրենք ոչ թե խոսք են նկատում, այլ գործ են վերածում, իրենց հավատքը գործնական է դառնում, իրենք ոչ թե ասում են, այլ կիրառում են, գիտեն, որ եթե չի կարելի, ուրեմն սուտը պիտի չասեն։ Ինձ ես առակներից է, անառակ որդու վերադարձը։ Ես ես առակից հասկացա, որ չի կարելի ունեցվածք վեկալեր և հեռանալ, հետո չի կարելի մի անգամից մի օրում վատնել ունեցվածքը, որ ծնողները միշտ ներում են, բարի են լինում, իրենց որդին թեկուզ ճարել են, նրանք ներում են։ Գալիս է տուն, ծառաներից մեկին հարցնում եմ, այս ինչ խնջուկ է, չնե եղբայր է դեմ վերադարձել, գնում է հորմատ։ Հոսեր պապտուն, հոսեր պապտուն, հոսեր պապտուն, հոսեր պապտուն։ Մեր բակի երեխաները քույրերն ու եղբայրներն են, որ եղբոր և մորաքրոջ երեխաներն են ապրում, իրանց հետ են խաղում։ Ամեն կիրակի երկելից խնդրում եմ, որ իմ երազանքները կատարվի։ Ես էլ իմ երկի միջոցով եմ աղոթում։ Էսեք էս կլորներն ուրա։ Աստծո խնդրում եմ, որ դա հիմնատ փոքր եղբայր կամ քուզիկ, մեկ էլ հայրեն դասատուի ձայնը վերականգնվի։